Նախագծի ընդունման նպատակը կայանում է հետևյալում, առաջարկում է հնարավորություն ընձեռել, որպեսզի կազմակերպությունները եւ ֆիզիկական անձինք Եվրասիական տնտեսական միության անդամ համարվող երկրներից ներմուծվող եւ այնուհետ 3 պետական կառավարման մարմինների, այն է Պաշտպանության նախարարությանը, Արտակարգ իրավիճակների նախարարությանը եւ Առողջապահության նախարարությանը հանձնվող համապատասխանաբար ռազմական նշանակության, հումանիտար նշանակության եւ առողջապահական նշանակության ապրանքները կարողանան հանձնել առանց հարկային պարտավորությունների։ Մասնավորապես առաջարկվում է այս ապրանքների ներմուծումը ազատել հավելվածը արժեքի հարկից, իսկ եթե տվյալ ապրանքը ենթակա է ակցիզային հարկով կամ բնապահպանական հարկով հարկման, ապա նաև նշյալ հարկերից։ Պայմանը այն է, որ մինչև ռազմական դրության ավարտը խնդրո առարկա ապրանքները, որոնք ի դեպ առաջարկվում է որպեսզի սահմանվեն կառավարության կողմից նպատակ ունենալով աջակցությունը դարձնել ավելի հասցեական եւ ավելի արդյունավետ։ Պայմանը այն է, որ այս ապրանքները մինչև ռազմական դրության ավարտը հանձնվեն նշյալ գերատեսչություններին եւ այդ հանձնումը փաստաթղթավորվի համապատասխան հաշվարկային փաստաթղթերով, իսկ երբ որ հանձնողը կլինի ոչ բիզնես միավոր, այսինքն սովորական քաղաքացի, ապա կարող է փաստաթղթավորումը իրականացվել նաև ոչ հաշվարկային փաստաթուղթ համարվող ցանկացած վավեր փաստաթղթով։ Օբյեկտիվ հարց կարող է առաջանալ, ինչու միայն Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից կատարող ներմուծումների մասով, փորձելով թերևս կանխարգելել այս հնարավոր հարցը, փորձեմ ներկայացնել պատճառը։ Ի տարբերություն Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից կատարվող ներմուծումների, երբ ներմուծումը կատարվում է երրորդ, այսինքն Եվրասիական տնտեսական միության անդամ չհամարվող երկրներից, այստեղ կա շատ կիրառական ու շատ արդյունավետ միջոց նորից այս ապրանքների ներմուծումը հարկերից ազատելու համար, եւ այդ միջոցը կայանում է հետեւյալում. ներմուծողը, լինի դա կազմակերպություն թե ֆիզիկական անձ, կարող է ներկայացնել հրաժարում հոգուտ պետության մաքսային ընդհացակարգին համապատասխանող մաքսային հայտարարագիր եւ ըստ այդմ ազատվել ներմուծման հետ կապված հարկերից։ Սրանով է բացատրվում այն, որ նախագծով ներկայացված առաջարկը վերաբերում է միայն Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից կատարվող ներմուծումներին, որի պարագայում, ինչպես գիտեք, չկան մաքսային ընդհացակարգեր եւ հետեւաբար չի ներկայացվում որևէ մաքսային հայտարարագիր։